Kangar, paterazm, lăresucu a hasar sur, tagnapațin zainera. Menk halevs lus hokiner chunenk yerkin kugarkelu. Karu antarber ashkhar, pakirt yezerakan hartutyan vara gtnvogh anhasaneli tatherabemit varakuznere. Mes petk chen ko bartsragoch yev sin kochere. Եթե դրանք իզորու չեն լրացնելու դավադիր ու մահասփյուր ազգերի արկերի պայթյունները, հայոց հողը ձեր անիրական պաշտպանության կարիքը չունի, այն միշտ էլ սեփական ուժերով է մաքրվել պիղծ ոտնահետքերից, աշուն է, վիրավոր աշուն, քամին դարձել է երգահան, ստեղներն է սեղմում ծեր աշնան։ Աշունը դեղնություն է երկնում, թաղծածոր ու դառնածոր դեղնություն։ Ներեցեք մեզ, հրեշտակ դարձած զինվորներ, ներեցեք ապրողներիս, դուք զոհեցիք ձեր անկատար երազները, կյանքի նկատմամբ ունեցած անհակ կարոտը, արևաթույր վարսերով այն ամոթխած աղջնակի սերը, ով ձեր հոգու խորանում փորձում էր պաշտպանել ձեզ, բայց մահն ավելի զորեղ գտնվեց, ներեցեք մեզ այն արցունքների համար, որ խավերժ լճացան ու սառեցին ձեր մայրերի աչքերում, տխուր էր ձեր ճակատագիրը, տխուր էր, որովհետև հայ էիք ծնվել, հավատացեք լուսաբացը չի ուշանալու, այն լուսաբացը, որ այսուհետ ջերմանալու է ձեր ներողամիտ ու սիրառատ ժպիտներից։